Սիրելի ցուլեր, այժմ ներկայացնեմ ձեզ հունիս ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար, ողջույն։ Այսօր մայիսի 18-ն է Յուպիտերի օրը, Յուպիտերը գտնում է ձեր նշանում, հիասքանչ համընկնում, և կբեր ինքը միանշանակ ձեզ հաջողություններ, և ասեմ, որ հունիս ամսին, ինչպես միշտ, արևը կփոխի նշանը, Վեներան ներկրին կփոխեն իրենց նշանները, Սատուրնը կդառնա հետընթաց, Յուպիտերը հետընթաց լինելով կփոխի նշանը, կունենա Գլիալուսին, Նորալուսին։ Ահա, այսպիսի փոփոխություններ են սպասում, որոնք էլ կբերեն նոր շունչ, նոր գույներ, նոր իրադարձություններ ձեր կյանքում, հատկապես Յուպիտեր արդեն մտել է ինքը կբերի արդեն այդ գույները ձեզ։ Եվ այսպես ուզում եմ սկսել Գլիալուսնից, որը տեղի կունենա հունիսի 4-ին, ժամը առավոտյան 7:41-ի, արևելուսինը կհակադրվում է 14 աստիճանում, և այն տեղի կունենա ձեր ֆինանսների տանը։ Այդպես, ձեր ֆինանսների հետ կապված բոլոր դեպքերը մինչև ամսի 4-ը, եթե դուք սպասում եք ինչ-որ ինֆորմացիայի, դա դուք կստանաք, ձեզ համար պարզ կլինի մինչև ամսի 4-ը, կարծում եմ դա արդեն կավարտվի, և ասցենդենտով ցուլեր և արևի նշանով, նաև եք երկուսը միացնում եք իրար և տվյալ ամսվա համար կանխատեսումը ձեզ համար պարզ է լինում, և ուզում եմ ասեմ ևս մի թեմա թերևս պարտնյուրի հետ կապված որոշակի հարցեր կարող են լինել, միգուցե ասենք աշխատանքի վայրում տանը ինչ-որ հարցեր առաջանան անձնական կյանքում կին և ամուսին այդ հարաբերությունները, միգուցե դուք լսեք ինչ-որ լուր, որ ձեզ համար այդքան էլ ցանկալի չլինի, հաճելի չլինի կամ կատարվի ինչ-որ մի իրադարձություն, որ այդպես ձեզ այդքան էլ հաճելի չլինի, բոլոր դեպքերում կամ ձեզ մտածելու տեղի կտա, այսպես ասենք, այսպես ֆինանսներ պաստորեն կլինի, ֆինանսների տանը կլինի ձեր Գլիալուսինը կկատարվի, իսկ հաջորդ իսկ օրը հունիսի 5-ին արևը ներողություն Վեներան կմտնի առուծի նշան, բնականաբար այստեղ նշան առուծը սիրո հետ է ասոցացվում, Վեներան սիրո մոլորակը, այնպես որ սիրո թեման բավականին, որքան էր որ բացահայտումներ են կատարվում, բոլոր դեպքերում ինքը կբերի սեր, հաշտություն, և հնարավոր է, որ դուք ձեր բնակարանը ինչ-որ փոփոխություններ, թեթևակի այդպես կոսմետիկ գործողություններ լինեն, միջամտություններ լինեն տանը, և այստեղ գիտեք շատ ցուլերի մոտ արտերկրի թեման բավականին ակտիվ է, և գիտեք Գլիալուսինը, քանի որ հնարավոր է, որ դուք այդ ֆինանսները գան արտերկրից, լինեն արտերկրից, կամ սպասում եք, որ հասկանա կգա այդ գումարները ձեզ, կամ միգուցե դուք եք տրամադրում, միգուցե ձեզ են գումար ուղարկում, այսպիսի բաներ կան, և դուք այդ արտերկիր մեկնելու թեման ձեզ մոտ մտքերը բոլոր դեպքերում կան, որովհետև Մերկուրին գտնվում է ձեր նշանում, Յուպիտերն է այնտեղ, Ուրանը, որ անընդհատ փոփոխություններ է մտցնում, ինչև է դրա մասին դուք մտածում եք, և հենց 11-ին էլ Մերկուրին դուրս կգա ձեր նշանից և կմտնի ձեր ֆինանսների տուն, այնտեղ միգուցե դուք կարծես սիրելի ցուլեր, հատկապես ասցենդենտով ֆինանսների թեման բավականին ակտիվ է ձեր մոտ, ես տեսնում եմ Գլիալուսինը, այստեղ Մերկուրին է մտնում, այդպես, և հենց այդ նույն օրը Պլուտոնը հետընթաց ունենալով կմտնի այդտեղ ջուրի նշան, ահան տեսնում ենք, ինքը այդտեղ էր, մարտի 3 դեկադային մտավ ջրհոսի նշան, և ինքը այնտեղ ակտիվացել էր արտերկրի թեման, և իհարկե մենք գիտենք դա ֆինանսների հետ է կապվում անպայման, և հնարավոր է, որ տեսնում ենք, նկատում ենք, որ արտերկրի թեման բավականին ակտիվ է ձեր մոտ, հատկապես կապված ֆինանսների հետ, միգուցե ինչ-որ ֆինանսներ եք սպասում, դա ուշանում է, և հիմա կամ ինչ-որ ֆինանսներ կային ընդհատվեց, հիմա դուք նորից հավանաբար Պլուտոնի հետ ընդհատությունը նշանը փոխելը, ինքը նորից կվերականգնի այդ գումարը, որ դուք սպասում եք, այս տարբերակը ևս հնարավոր է, և ինքը կակտիվացնի ընդհանրապես, արտերկրի հետ կապը կակտիվացնի, սա էլ Պլուտոնի մասին, և 17-ին
Սատուրնը կդառնա հետընթաց, այստեղ միգուցե ինչ-ինչ պատճառներով դուք, ասենք, ձեր շփումը մի քիչ ավելի փոքրացել էր, այսպես տետատետ շփումները, դուք ավելի շատ օնլայն եք շփվում, միգուցե այսպես եւ հիմա ամեն դեպքում կթուլանա այդ լարվածությունը, միգուցե դուք ավելի շատ շփվեք, հատկապես երբ արտերկրի թեման է ակտիվանում, դա կբերի իր ուրեմն շփումները եւ կամ եթե դուք դասավանդում եք կամ դասեր եք ընդունում արտերկրից, օնլայն հնարավոր է, որ վերականգնվի դա կամ նորից շարունակեք կամ ինչ-որ աշակերտներ ունենաք, սա եւս հնարավոր է։ Եվ հաջորդ իսկ օրը 18-ին տեղի կունենու նորալուսին առավոտյան 8:37 րոպե 2 վայրկյան, արևի և լուսինը 27 աստիճանում կմիանան երկօրյակի նշանում, ահա եթե տեսնում եք, եւ այստեղ նոր սկիզբ է ձեր ֆինանսներում, կարծես թե դուք ձեզ յուրովի կզգաք շատ ավելի, հատկապես եթե ձեր անձնական կարտայում ունենաք լավ ասպեկտացիա, այդ նորալուսինը ունենա լավ հարաբերություններ մյուս մոլորակների հետ, դա ձեզ փաստորեն խոստումնալի սկիզբ կլինի, ձեր ինքնագնահատականը այստեղ հնարավոր է, որ դուք բարձրացնեք նորից ձեր ֆինանսական, գիտեք, երբեմն հատկապես որ ֆինանսների հետ է կապված ցուլը ձեզ համար, հատկապես ուզեմ նշեմ, որ երբեմն երբ գումար չեք ունենում կամ ինքա պակասում է, այստեղ հնարավոր է, որ ցուլերի համար կամ չեն ունենում իրենց համապատասխան իրենց հարիր աշխատանքը, այստեղ կարող են տրամադրություն ընկնել, որտեղ Վեներան մոլորակը նաև ինքը ինչ-որ առումով թելադրում է տրամադրությունը և կարող է ազդել ձեր տրամադրության վրա, ինքնագնահատականի վրա, և երբ կարողանում եք դուք ինքներդ գումար վաստակել, կարծես թե նորից վերականգնվում է, դա շատ կարևոր է ձեզ համար, ես հասկանում եմ, և 20-ին այստեղ ուզեմ նշել, որ տանը զգուշ լինեք, որպեսզի տանը այդպես կոնֆլիկտներ չլինեն, դրա համար ես ձեզ խորհուրդ կտայ, որ տնային գործերով զբաղվել, 20-21-22 այդպես զբաղվել տնային գործերով, որովհետև երբ Վեներան մտնում է, այդտեղ արդեն ինքը ձեզ հուշում է, որ որոշակի փոփոխություններ պիտի մտցնեք կամ մաքրությունը, ինքը սիրում է մաքրությունը, գեղեցկությունը, կոմֆորտը, ինքը այդ տրամադրությունն է բերում, միգուցե ինչ-որ այդպես նոր գեղեցիկ իր գնեք, ինչևէ, այսպիսի բաներ կլինեն, այնպես որ դրանով զբաղվեք, որպեսզի կոնֆլիկտի չգնաք, և ուրեմն 21-ին տեղի կունենա հետևյալ իրադարձությունը, արևը կփոխի իր նշանը ձեր երկրորդ տաներ ֆինանսների, և ինքը կմտնի խեցգետնի նշան, այստեղ հավանաբար ձեր հարազատների հետ շփումը կմեծանա, և ձեր ընկերների բոլոր դեպքերում ավելի հաճախ կշփվեք, տրամադրությունը կփոխվի, և 27-ին Մերկուրին նորից կփոխի իր նշանը, և ձեր ֆինանսական վիճակը հավանաբար կկարգավորի, և կմտնի խեցգետնի նշան, դա ձեր երրորդ տունն է, և դուք տեսնում եք նորից էլ ավելի մեծացնում է շփումները, ավելի հաճախակի եք շփվում թե օնլայն և թե արտերկրի ձեր ընկերների հետ, և թե այսպես ասած հանդիպումները, տետատետ շփումները կմեծանան, հնարավոր է ոմանք մտածեն ավտոմեքենա գնելու մասին, եթե ունենաք լավ ասպեկտացիաներ, հնարավոր է, որ դուք դա իրականացնեք, երևի թե այսքանով ավարտեմ սիրելի ցուլեր, միայն հիշեցնեմ, որ 28-ին այստեղ մենք Վեներայի հետ կապված տանը նորից ինքը միացում ունի Սև լուսնի հետ, հավանաբար ինչ-որ բացահայտումներ կլինեն ձեզ համար, իսկ դուք դա բոլոր դեպքերում մտածեք տանը փոփոխություններ մտցնելու մասին, որպեսզի այլ խնդիրներ չունենաք, թերևս այսքանը, ձեզ լավ տրամադրություն եմ մաղթում, Յուպիտերը ինքը դա ձեզ կպարգևի, ձեզ լավ օրեր,
Հաջողություններ, բարիքներ, թող բերի Յուպիտերը, իսկ Ուրանը բերի լավ փոփոխություններ։ Այսքանը սիրելի ցուլեր, կհանդիպենք հաջորդ ամիս առայժմ։